Հայաստանում անցկացվող ֆրանկոֆոնիան օրերին միացավ նաև Ալավերդու ֆրանկոֆոն ակումբը։ Ակումբի նախագահ Քրիստինե Երիցյանն իր շուրջն է համախմբել ֆրանսերեն լեզվին քիչ թե շատ տիրապետող մարդկանց ու ջանում է նաև նրանց միջոցով Ալավերդին պահպանել ու տարածել ֆրանսերեն լեզուն։ Կազմակերպված միջոցառման ընթացքում ներկայացվեց Ֆրանսիայի պատմությունը, ֆրանսիական մշակույթը, լեզուն ու սովորույթները։ Սա հետաքրքիր էր ոչ միայն հանդիսատեսի, այլ հենց միջոցառման մասնակից երեխաների համար, ովքեր այս ընթացքում շատ բան սովորեցին ու իմացան։ Ֆրանսիական մշակույթին առիթ չեր եղել առնչվելու, բայց շատ հետաքրքիր էր նրանց հին պատմությունը, թագավորների պատմությունը եւ մշակույթը, շատ հետաքրքիր միջոցառում էր։ Շատ լավ էր կազմակերպված։ Եվ ֆրանսայեն որոշ բառեր սովորեցինք ու իմացանք, թե ինչպես են հին ժամանակներում թագավորական այդ միջոցառումները կատարվել։ Հետաքրքիր էր թագավորի կեցվածքը, նրանց քայլերը, հետաքրքիր էր որ այդ միջոցառումների այդ կատարումները, թե ինչպես են գալիս հյուրերը ներկայանում։ Քրիստինե Երիցյանը երկրորդ տարին է մեծ մասշտաբով կազմակերպում ֆրանկոֆոնիան օրերը։ Ամեն տարի դպրոցի ներսում, ուսումնարանի ներսում նշվել է, այդպիսի տարի չի եղել, որ չնշվի։ Չգիտեմ, մի քանի տարին որ անցնում է, ինչ-որ պահանջ եմ զգում, որ համակաղակային տոն դարձնեմ ու ինձ թվում է ստացվեց։ Խնդիրներ կար փորձերի հետ կապված, մեկին մի ժամը չէր հարմար, մյուսը պարապմունքի էր, այսպես շատ-շատ նյարդային, ժամանակատար և համբերություն էր պահանջում մեզանից, հույսով եմ արդարացվածը։ Եվ ես կարծում եմ, որ այսպիսի նմանատիպ միջոցառումները նաև ոչ միայն ֆրանսիային են մեզ ծանոթացնում, այլև հայերին ու իր պատմությանը, հայ ժողովրդի պատմությանը ծանոթացնում են ֆրանսիացիներին, քանի որ ես տեսնում եմ, որ նրանք գալիս են, ինչքան են զարմանում մեր փոքրիկ այս երկրի հաջողությունների մանավանդ պատմական անցյալի վրա։ Եվ ես կարծում եմ, որ այս փոքրիկ խմբի գործունեությունը կարող է շատ նպաստ բերել երկու պետությունների, նաև քույր քաղաքների բարեկամացման, մշակույթների մերձեցման, արվեստի, պատմության և ինքնաճանաչման մեծ ճանապարհ բացել երկու պետությունների միջև։ Միջոցառմանը մասնակցում են ոչ միայն դպրոցականներ ու ուսանողներ, այլև ներկայացուցիչներ քաղաքապետարանից ու մարզպետարանից, ֆրանսիական գրեփ, թոշակառու ուսուցիչներ առանց սահմանների կազմակերպությունից։ Ֆրանսիացի հյուրերի համար տպավորիչ էր հատկապես հայ երեխաների արտասանությամբ ֆրանսերեն լեզուն։ Le spectacle, le spectacle c'était magnifique. L'image de la France. Ֆրանսիան ներկայացվեց իր ամբողջ պատմությամբ, որը համադրված էր ֆրանսիական թեթևությամբ լցված բարերով։ Ամեն ինչ հիանալի համադրված էր։ Միջոցառումը շատ լավ էր կազմակերպված, երեխաները հիանալի էին արտասանում։ Միայն մի հնչյուն ունենք, որ դժվար են արտասանում, դա իր հնչյունն է։ Ֆրանկոֆոնիան օրերի շրջանակում նախատեսված է նաև կոնֆերանս հայ բարերարման թաշովի թեմայով։ Նատալիա Օսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։